Վահագն Ամիրջանյան, Վահագ Սպորտ։ Պարոն Պերկովիչ, նախ շնորհավորում եմ հերթական պատմական հաղթանակի կապակցությամբ։ Երկու հարց ունեմ։ Առաջինը, նախ ցանկանում եմ իմանալ Սանգարեն եւ Սաինտինին ինչպիսի ֆիզիկական վիճակում են, արդյոք վնասված ստացան թե ոչ։ Եվ երկրորդ հարցը, նախախաղային ասուլիսի ժամանակ արդեն հարցրեցի սրա հետ կապված, հիմա ուզում եմ նորից հարցնել։ 2 ամիս դադարից հետո անցկացրեցիք պաշտոնական հանդիպում, ինչպես կգնահատեք արդեն թիմի ֆիզիկական պատրաստվածությունը պատասխան խաղից առաջ, եւ ձեր կարծիքով ինչ է հարկավոր մեզ, որպեսզի արդեն հյուրընկալվելիս կարողանանք այս ամենը հասցնել վերջնական հաղթանակի։ Thanks for your congratulations. Շնորհակալություն շնորհավորանքի համար։ Ինչ վերաբերում է Սանգարեին եւ Սանտինիին, ապա վաղը ավելին կիմանանք, դեռ վաղ է ասել։ Ֆիզիկական վիճակի մասին մեր, ես կարծում եմ, որ միգուցե միայն վերջին 10 րոպեների ընթացքում ես զգացի, առնվազն ես զգացի, որ 2 ամիս պաշտոնական խաղ չենք անցկացրել։ Մեր ներկայիս ֆիզիկական պատրաստության մակարդակը ինձ ամբողջովին բավականացնում է։ Լավագույն խաղացողները բարձր մակարդակում։ Ես տվյալներ չեմ տեսել, բայց համոզված եմ, որ սա մեր լավագույն ելույթներից է այս առումով։ Ինչ վերաբերում է երկրորդ խաղին, ծայրահեղ դժվար է լինելու, մենք դա գիտակցում ենք։ Խաղը կսկսենք 0-0-ի պատկերացմամբ եւ մեր առիթները կփորձենք գտնել եւ հնարավորությունները գտնել եւ կփորձենք այդ հնարավորությունները օգտագործել։ Մենք հնարավորություններ հաստատ կունենանք, բայց այդ մասին հաջորդ խաղի մասին ավելի ուշ կխոսենք։ Խնդրեմ, գոնե մի երեկո տվեք ինձ։